Պետական ծառայությունների զարգացման գործակալության հաղորդմամբ հունիսի 9-ից ամբողջ երկրի մասշտաբով վերսկսվել են ամուսնությունների գրանցման տոնական արարողություններով իրականացման ծառայությունները։ Ամուսնության արարողության ծառայությունից օգտվելու համար սույքը պետք է հաշվի առնի, որ համատեղ դիմում ներկայացնելու համար նախապես պետք է գրանցեն այցելություն արդարդատության տուն, համայնքային կենտրոններ, տարածքային ծառայություններ և ամուսնության տներ։ my.gov.gy-ում դառնելու համար հարկավոր է օրացույցում ընտրել այն ցանկալի ամսաթիվը և մասնաճյուղը, որից հետո կստանան միանվագ ծառայության ծածկագիր կարճ տեքստային հաղորդագրությամբ, որը կներկայացնեն մասնաճյուղ հասնելուն պես։ Օպերատորը ամրագրելու է ծիսակարգի վայրը, ամսաթիվը և ժամանակը, ընտրված մասնաճյուղում ամուսնությունը գրանցել ցանկացող սույքերի համատեղ դիմումի հիմա վրա։ Նրանք, ովքեր ցանկանում են ամուսնանալ, և նրանց ուղեկիցները ոչ ավելի քան 10 հոգի են, պետք է դիմակներով հայտնվեն գրանցման տարածք, ասվել է ծառայությունների զարգացման գործակալությունում։